Հերոտը Մարի, մեր շատ սիրելի հետևորդներ։ Հեյ բարև մեր շատ սիրելի հետևորդներ։ Այսօր մենք նկարելու ենք վլոգ, վիդիո, վլոգ, վլոգ։ Այսօր մենք նկարելու ենք վլոգ, ու այս վլոգը շատ հետաքրքիր լինելու, որովհետև այս վլոգում անպայման մենք վերջ, մինչև վերջ։ Որովհետև այսօր մենք գնում ենք Հայաստան։ Ու ես շատ ուրախ եմ, որովհետև ոչ մեկ, ոչ ոք դրա մասին չգիտի։ Ոչ ոք։ Ինչքան ժամանակով եք գնում։ Մենք գնում ենք այնտեղ 3 ամսով, բայց մեր մաման ու հա, մեր մաման ու պապան գնում այնտեղ լինելու են ընդամենը 10 օր, իսկ մենք 3 ամիս։ Բացի 10 օրով ենք գնում Հայաստան, գնալու են ուրիշ երկիր։ Առանց մեզ։ Անայ դու մոստիկ սրիդ դարա։ Մեր մաման ու պապան գնալ են այնտեղ 10 օրով Հայաստան, իսկ մենք գնալու ենք 3 ամսով։ Այս տարի էլի ծննդս նշելու եմ Հայաստանում։ Պապան է ինքնաթիծ դուս եկանք, ես եկերինք ստեղ, մեր բակաժ վերցրենք, հետո գնանք, հետո արդեն պեկա գնանք հիմա տուն, ու տևեց մեզ, կարծեմ տևեց 4, հա, 4 ու կես ժամ տևեց ինքնաթիրի մեջ, ես շատ հոգնացի, դրաման դխլիկ քնեցի, ու հետո զարկեցի հասանք, ինձ շատ ուրախ եմ, հիմա գնացինք դուրս, որ գնանք տուն։ Ես իմ 3-րդ օրն է, որ ես Հայաստանում եմ։ Մենք սյուրպրիզ արեցինք, մենք արդեն սաղի սյուրպրիզ արեցինք։ Սաղներս են ծառմացան ու շատ ուրախացան։ Ու ուզում եմ որ այսօր մենք գնում ենք Մեկամոլ, Երևան գնում ենք Մեկամոլ իմ քուրիկների հետ, Գարշի ու Նարի, ու մորքունեիս հետ։ Այդ շատ լավ ժամանակ պետք է անցկացնենք։ Իսկ հիմա ես պետք է շնորհիս փոխեմ, ու այս ավիտես ծույտ կտամ ու փոխեմ։ Ահա, այս էլ իմ ավիտը։ Հիմա ես պատրաստ եմ, գնացինք Մեկամոլ։ Այե պապա, ծույց, որ ես Հայաստանում եմ։ Luna. Hi, Papa. Մաղում լծնեմ ես ասել։ Գծեք միատ։ Կասել ենք Մեկամոլ։
Մեգամոլը չի։ Դալմա։ 100 միլիոն ենք։ Ինչ ասենք դալմա։ Ոյ մա։ Ավե ժամանակ ենք անցկացել։ Այո, դալմա ասին։ Ընտիրեր։ Ընտիրեր։ Ու հերթնա։ Իման արեի հերթնա։ Չէ։ Ու հերթնա իմա։ Ваши дела. Инчай канома. Say she actin' bad with the bark, with the bite. Down south with it, pay my pot for the night.